Շնորհակալություն, ես ճիշտ ասած չէի նախատեսում այս հարցը հարց տալ, բայց մենք ինչի ենք ընդհանրապես այս ամեն ինչին սենց լուրջ վերաբերվում, ժողովուրդ ջան։ Մենք ուզում ենք տենց ժողովրդավար, թափանցիկ, նման բարքերից զերծ հասարակություն ու երկիր ունենալ։ Ասենք նայում ես Amazon-ի տերը մենակ է ման գալիս կամ Tesla-ի, հա, չգիտեմ, Bezos-ն ու Musk-ը, մենք ընկել ենք մի քանի միլիոն դոլար կամ նույնիսկ այդքան չունեցող մարդկանց, հա, չէ, այդ իրա հերթին, ես նկատի ունեմ, մենք պետք է ուրիշ բան զարգացնենք մեր երկրում, ոչ թե տենց մտածենք, թե ինչու, օրինակ, չգիտեմ, մի մեծահարուստի երեխան չի կարող գնալ մի մեքենայով, հետևից էլ մի եւս երկու մեքենա։ Ես դեմ չեմ, որ պետք է կարգավորել, իհարկե, որտեղ այդ պահնորդական ծառայությունը միայն դրան չի վերաբերում, պահպանվող օբյեկտներ եւ այլն եւ այլն։ Ես կողմ եմ, ուզում եմ ասեմ, որ այդ կրճատում ենք այդ մեքենան, ու ընդհանրապես պետք է մենք խրախուսենք հակառակ վարքագիծը, որ ժողովուրդ ջան, անվտանգ է մեր երկրում, հանգիստ ման եկեք, ոչ մեկ ձեզ չի ուզում սպանի, իսկ եթե ուզենա սպանեն, ձեր պահնորդները ձեզ չեն փրկելու, 100%։ Շնորհակալություն։ Ինչքան շատ պահնորդ, այնքան վտանգը կմեծանա, շատ ճիշտ եք։ Բայց խոսքը դրա մասին չի, պարոն Սուրեն, շատ ճիշտ բան եք ասում, որտեղ պահնորդականը շատ շատերը դիտում են որպես զորք ունենալու հնարավորություն։ Մուսկուլները ցույց տալու մեքենայի տեսքով, վզերի տեսքով, դա վերացվում է, վերացվել է շատ դեպ հիմա, բայց հիմա ավելի կանոնակարգված կլինի, էլի կվերացվի։ Այնպես որ պահնորդը չի փրկելու, ապրած կյանքն է որակով պիտի փոխվի, որ մարդը չդառնա թիրախ։ Ես կարծում եմ, այդտեղ է խնդիրը, եւ պահնորդականի կարիք ունեցողները թող մտածեն ինչի պետք է իրանք պահպանման կարիք ունեն։ Այդտեղ է խնդիրը։ Շատ լավ։